մենք Մանվելներ տեսած, Սերժեր ու Քոչարյաններ տեսած ժողովուրդ ենք, մենք պատերազմ տեսած, երկրաշարժ տեսած ժողովուրդ ենք, 30 տարի թալանված ու կեղեքված ժողովուրդ ենք, և այդ ամենը մենք հաղթահարել ենք, հաղթահարելու ենք նաև սա։ Ժողովուրդ ջան, դուխով, դուխները չգցեք, ամեն ինչ լավ է լինելու։ Ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենաուշագրավ գրառումներն ու լուրերը։ Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Կորոնավիրուս փոսից դուրս գալու ժամանակը Հայաստանի գրեթե առանց բացառության հիմնական քաղաքական դերակատարները բացահայտ թե իրենց առաջնորդների, թե համակիցների, թե լրատվամիջոցների ներգրավմամբ ձեռնամուխ են եղել կորոնավիրուսի սոցիալ-տնտեսական հետևանքը քաղաքական դաշտում կապիտալիզացնելու գործին։ Մեղմ ասած, դժվար է ասել, թե դա սուրբ գործ է, բայց իհարկե քաղաքական տրամաբանության տեսանկյունից մի անգամ այն հասկանալի։ Առավել ևս, որ քաղաքականության մեջ իհարկե սրբեր չեն լինում, ու թերևս պետք էլ չէ, որ լինեն, թե ինչու, այլ խոսակցության նյութ է, մեկ ուրիշ առիթով։ Կորոնավիրուսն իհարկե քաղաքական հարմար առիթ է, և դժվար է դիմանալ դրա գայթակղությանը, և հայաստանյան քաղաքական շրջանակները չեն դիմանում։ Մյուս կողմից, սոցիալական հետևանքն իհարկե բավականին լուրջ բան է, որովհետև մեծ թվով մարդիկ անշուշտ կանգնած են օրվա հացի խնդրի առաջ, և պետք է անել առավելագույնը, որ կառավարության տեսադաշտից դուրս չմնա որևէ մեկը, և առավել ևս, նրա տեղը այդ տեսադաշտում չզբաղեցնի որևէ մեկ ուրիշը, որն իրականում չունի սոցիալական կարիք։ Այստեղ սակայն խնդիրն այլ բան է, ինչպես է կառավարության ուշադրության շրջանակ վերվում խնդիրը։ Իրապես հետևողական, համակարգված աշխատանքով, երբ ասենք որևէ հասարակական քաղաքական միավոր, հասցեական, առարկայական, մատնացույց է անում կարիքավորներին և օգնում պետական օգնության արդյունավետ թիրախավորմանը, թե ընդամենը ընդհանրապես սոցիալ-պոպուլիստական հայտարարություններով, որոնց նպատակը ոչ թե հասցեական, սոցիալական օգնություն ապահովելն է, այլ սեփական քաղաքական միավորների հասցեականությունը բարձրացնելը։ Այստեղ, սակայն, հայաստանյան քաղաքական դաշտը թերևս մեծ մոլորության մեջ է, որ հնարավոր է լինելու վարակի պայմաններում սոցիալ-տնտեսական հետևանքի արդյունավետ ընդդիմադիր կապիտալիզացիա։ Եվ պատճառն ամենևին այն չէ, որ իշխանությունը լավն է, իսկ ընդդիմախոսները վատ, կամ իշխանությունը սուրբ է, իսկ ընդդիմախոսները հրեշտակ չեն։ Ամենևին պետք է մեկընդ միշտ արձանագրել, որ չի լինում լավ կամ վատ, սուրբ կամ սև իշխանություն և սուրբ կամ հրեշ, լավ կամ վատ, սև կամ սպիտակ ընդդիմություն։ Լինում են քաղաքական ուժեր, որոնք պայքարում են հանրային վստահության և այդ վստահության հիմքով կառավարական լծակներ ունենալու համար, և այդ պայքարում գլխավորն այն է, թե հանրության համար ով է ավելի համոզիչ։ Համոզիչ ոչ թե գույնի, այլ առաջարկի, նախաձեռնության տեսանկյունից, թե ով կոնկրետ ինչ առաջարկ է ներկայացնում հանրությանը այս կամ այն մեծ թե փոքր հարցում։ Ընդ որում, խնդիրը այն չէ, թե քանի հոգու է վերաբերվում առհասարակ կամ ինչ մասշտաբ է թելադրում այն իրենով, հնարավոր է որևէ հարցում կոնկրետ քայլերի առաջարկ անել հանրությանը, որն անմիջական հետաքրքրում է փոքր շրջանակի, սակայն ռեզոնանս կառաջացնի մեծ շերտերի համար իր առարկայականության, գործնականության և բովանդակության պայմաններում։ Եվ հատկապես արտակարգ, ֆորս մաժորային իրավիճակներում հանրությունները որքան դժգոհ լինեն կառավարողներից, միևնույն է, այլ ընտրանքից ակնկալում են գործ, աշխատանք, ջանք, մեկնասձեռք, միասին ինչ-որ բան անելու առաջարկ, այլապես ժամանակակից տեղեկատվական դարաշրջանում, ինչպես բոլշևիկյան հեղափոխության առաջնորդը կասեր, ամեն խոհարարուհի կարող է տեսականում կառավարել պետությունը, այստեղ կամ այնտեղ ինչ-որ բան ընթերցել, հետո արտահայտել իր կարծիքը այդ ընթերցածի, լսածի հանրագումարում, թեև իրականում իհարկե ի հարգանս խոհարարուհիների, նրանք գերադասում են զբաղվել իրենց գործով և չմիջամտել քաղաքականությանը, պարզապես թե նրանք, թե հանրությունն ամբողջապես քաղաքականությունից այլևս պահանջում է գործ, մեծ թե փոքր, բայց գործ։ Խոսել կարող են հիմա գրեթե բոլորը, դա ժամանակակից միջավայրի մի կողմից էֆեկտն է, մյուս կողմից իհարկե որոշակիորեն արատը, բայց այսպես թե այնպես, այդ միջավայրը դասական ընդդիմության փոսն է, որից պետք է դուրս գալ։ Մինչդեռ մենք այժմ տեսնում ենք, որ արտակարգ, ֆորս մաժորային իրավիճակում ընդդիմությունը կամ ընդդիմախոսությունը հայտնվում է ավանդական փոսում։ Կորոնավիրուսը փոխում է աշխարը, Հայաստանը չի կարող լինել նոր աշխարում ընդդիմադիր հին մեթոդաբանությամբ, Դավիթ Ջալալյանն իր Facebook-ի անեջում գրում է. Աղաղակող թվեր, ի պատասխան կորոնավիրուսի պիցայակեր և մտահոգ ֆանատների, դեռևս այս տարվա փետրվարի 28-ին Ռոբերտ Քոչարյանի կորոնավիրուսը, ինչպես պաշտպանվել վտանգավորի ինֆեկցիայից, վերտարությամբ հոդված էի հրապարակել,
որտեղ նշել էի, որ մեր կողքին ապրում են մարդիկ, ովքեր ջանք ու երանդ չեն խնայում կորոնավիրուս կոչեցյալը Հայաստան բերելու համար։ Ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե հասարակությանը մատուցվում է տեղեկություն վիրուս կոչեցյալի կործանիչ հետևանքների մասին։ Իսկ ինչու է կորոնավիրուսը սուպեր ռասկրուտ կարվում հատկապես Հայաստանում, ինչու կորոնավիրուսին նախորդած հայտնի և հնչեղ վիրուսները, ինչպիսիք էին թռչնի կամ խոզի գրիպը, մեզ հայտնի շրջանակների կողմից բարիս բուն իմաստով անտեսվում էին։ Պատասխանը պարզ է և հստակ։ Այն ժամանակ կորոնավիրուսի հայկական ֆանակումբի անդամները իշխանական ճամբարում էին, և նրանց ամենևին էլ ձեռնտու էր հասարակական պանիկան։ Հիմա նույն մարդիկ համախմբված են անբաստանյալ Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Հիբրիդային պատերազմի ընթացքում ավելի լավ նվեր, քան կորոնավիրուսն է, ուղղակի դժվար է պատկերացնել։ Վարակի, մեր երկրում տարածվելուց հետո COVID-19-ի ֆանակումբը որդեգրել է դավադիր մի նոր մարտավարություն։ Մասնավորապես մանիպուլյացիոն էժանագին եղանակով փորձ է արվում կորոնավիրուսի վիճակագրական տվյալները օգտագործել Նիկոլ Փաշինյանի և նրա կառավարության դեմ, վերջիններից մեղադրելով կործանարար սխալների մեջ։ Պիցայակերների և մտահոգների բանակը Հայաստանում գրանցված վարակի թվերի քանակը համեմատում է հարևան երկրներում, մասնավորապես Վրաստանում և Ադրբեջանում արձանագրված դեպքերի հետ։ Ավելին, վիրուսի դեմ պայքարի որպես փառահեղ օրինակ բերվում է Բելարուսը և այս երկրի բռնապետ առաջնորդ Ալեքսանդր Լուկաշենկոյի որդեգրած քաղաքականությունը։ Բելարուսի օրինակը, ռասկրուտկա անելով նախկինների սադրանքի գնով, նպատակ ունեն արհեստական կերպով կոտրել կարանտինային իրավիճակը, ինչը կհանգեցնի աղետի։ Այն ջարդելով իշխանությունների գլխին, ֆանակումբի անդամները կհայտնվեն մի անգամ այն շահեկան դիրքում։ Որպեսզի դավադիր այս կոմբինացիան ավելի պարզ և դրա էությունը ավելի պատկերավոր լինի, ներկայացնեմ մի քանի աղաղակող թվեր։ Պանդեմիայի վիճակագրական տվյալների պաշտոնական կայքի 10-րդ աղյուսակում թեստավորված մարդկանց քանակն է, և ինչ աղաղակող թվեր ենք տեսնում այդ աղյուսակին հայացք նետելով։ Լուսանկարում 17 երկրների թեստավորված մարդկանց աղյուսակում միանգամից աչք են ծակում այսպես կոչված երկու կլոր թվերը, 40,000. Այդ կլոր թվերը Բելարուսում են և Ադրբեջանում, և ընդհանրապես 200-ից ավելի ցուցակու ուսումնասիրելիս կտեսնենք ընդամենը մի քանի կլոր թվեր։ Մեծ գիտելիքներ հարկավոր չէ հասկանալու համար, որ բռնապետական երկրները մի կողմից այս թվերը ներկայացված են ֆոն ստեղծելու համար։ Այսինքն, եթե Հայաստանում թեստավորվել է 4,928 մարդ, Ադրբեջանը հաշվի առնելով բնակչության քանակը պաշտոնապես հրապարակել է կլորիկ 40,000 թիվը։ Եվ այս երկրների հետ է Հայաստանը փորձում համեմատել COVID-19-ի ֆանակումբը, փորձելով առաջացնել բողոքի ալիք։ Ինչ վերաբերվում է Վրաստանին, ապա այս երկրում 2,762 քաղաքացի, մոտ 1.5 անգամ ավելի քիչ, քան մեր երկրում, Վրաստանում թեստավորվում են այն մարդիկ, որոնց մոտ առկա են ակնհայտ սիմպտոմներ։ Ի պատիվ Հայաստանի Հանրապետության իշխանությունների պետք է արձանագրենք, որ մեր երկրում պանդեմիայի դեմ պայքարը ի տարբերություն եվրոպական շատ զարգացած երկրների ընթանում է շատ ավելի արդյունավետ։ Օրինակ, Իսրայելը, որը բնակչության քանակով մոտ է Հայաստանին և համարվում է աշխարհում ամենահզոր առողջապահական համակարգ ունեցող երկրներից մեկը, կորոնավիրուսով վարակված 8611 հիվանդ ունի։ Մենք մոտ ենք պանդեմիայի ողնաշարը կոտրելուն, ինչի արդյունքում կկոտրվի նաև դավադիրների ֆան ակումբի ողնաշարը։ Հայրենակիցներս, կոչ եմ անում պահպանել զգոնությունը և իգիտություն ընդունել միայն պաշտոնական և հավաստի տեղեկությունները։ Առողջություն եմ ցանկանում բոլորիս։ Սոնա Արշունեցի, ահա թե ինչպես արցախցին կատարեց իր արդար, ազատ կամ արտահայտությամբ ընտրությունը, և ոչ մեկը նման օրինակ ճչացող ընտրակեղծիքների համար պատասխան չտվեց։ Նորից եմ ասում, ամոթ, հազար ամոթ բոլոր նրանց, ովքեր ծախվեցին 10,000 դրամով։ Փաստորեն նախորդ լավ մշակած ընտրակեղծիք իրականացվեց։ Ով էր մտածում, որ ինտերնետը պետք է ծառայեցվեր ձայն ծախելու, փող աշխատելու և մասսայական ընտրակեղծիքի իշխանական կլանի վերարտադրվելու առիթ հանդիսանալու համար։ Ամեն միջոցի դիմեցին, որ ամենաարժանավորները չանցնեն, լինեն իրենց իրենցով, տարիներ նիվեր Արցախը թալանողներով, որ չկորցնեն իրենց ոսկու և պղնձի հանքերը, անտառներն ու հեկերը։ Հիմա ինչ կապիկություն են անում երկրորդ փուլ հայտարարելով։ Հիմա այս ընտրակեղծիքն իրականացնողները իրենց կեղծիքների գինը կբարձրացնեն, քանզի եթե առաջ 10,000-ով էին կաշառվել, երկրորդ փուլին արդեն այդ գինը կկրկնապատկվի։ Փաստորեն Արցախում այս ընտրությունները դարձավ առևտուր, հարուստը հաղթեց, այսինքն փող բաժանողը, Արցախ թալանողը հաղթեց, իսկ 100 հազարավոր Հայաստանի և
Շուրքի հայության երազում էինք, մեծ հույսեր ունեինք, որ ճիշտ ընտրություն կկատարվեր եւ Արցախի առաջնորդ կընտրվելու ազնիվ նվիրյալ արդար Վահան Բադասյանը։ Բայց փաստորեն ձեզ համար այն 10,000-ն ավելի թանկ էին, քան ունենալ Վահան Բադասյանի նման առաջնորդող։ Թեվաթափ եղանք ու մեծ հիասթափություն ապրեցինք։ Իսկ հիմա, որ երկրորդ փուլը հայտարարվում, պետք է բոլոր ընտրողների հեռախոսները նախօրոք վերցնել ու միայն քվարկությունից հետո վերադարձնել։